Պարոն նախագահ, թեև առիթ ունեցել եք երկար հարցազրույց տալու, մեղադրանքի մասին, պարոն նախագահ, այս վերջինից։ Խնդրեմ նաև անդրադառնաք Հայաստան։ Ես էլ էի հարցնում։ Պարոն նախագահ, կսպասեիք, որ ձեր հարցազրույցը այդքան մեծ ռեզոնանս կառաջացներ եւ մարդիկ, օրինակ, գիշերները քուն չէին գա եւ առավոտյան ստատուսներով կարձագանքեին։ Նայեք, ես ընդամենը 3-4 առաջ շատ երկար հարցազրույց եմ տվել։ Հանգիստ, առանց ջղաձգումների պատասխանել եմ ինչպես Նարեկ Սամսոնյանի, Վազգեն Սաղաթելյանի, այնպես էլ մեր հայրենակիցների շատ-շատ հարցերի։ Թույլ տվեք, գոնե մի 3-4 օր էլ ծանոթանամ արձագանքներին, նոր բոլոր ձեր հարցերին կպատասխանեմ, ինչպես միշտ։ Բայց Իսկ հիմա առավոտ թույլ կանուխ տվեք։ Փաշինյանը արդեն արձագանքել էր ձեզ հենց հարցազրույցի հաջորդ օրը։ Բայց ամեն մարդու պրոբլեմին չի եք ինձ հետ Պարոն կապում։ նախագահ, այս վերջին մեղադրանքով, այս մեղադրանքներով ինչ են ուզում ասել ձեր գնահատմամբ։ Մեկը մեկի հետևից մեղադրանքներ կան։ Հայտնի փաստ է, դա առանձին մեղադրանք չի։ Ես վստահ եմ, որ այդ գործը էլ միացնելու են այս գործերից մեկին։ Պարոն նախագահ, 2019 թվականին Փաշինյանը հայտարարում էր, որ որևէ թուղթ չկա սեղանին, հետո հիշեց, որ թղթեր կան, դրանք ցաքուցրիվ են։ Հիմա էլ ասում է, որ այսպես հեչ չնեղվեք, գտնելու է եւ սկան է անելու։ Տարիներ շարունակ սկաներ Կարևորը չկար։ այդ չի, կարևորը այն է, որ կարողացանք կորզել գոնե խոստում բանակցային փաստաթղթերը հրապարակելու։ Տեսնենք։ Շնորհակալ եմ։ Ես մի հարց էլ տամ։ Իշխանությունը ձեզ մեղադրում է նրա մեջ, որ դուք եւ Ադրբեջանի իշխանությունները միևնույն մեղադրանքներ եք հնչեցնում իշխանության հարցերին եւ այլն։ Պետք չի սեփական անճարակությունը ուրիշներին այսպես վերագրել։ Դե ասում են, դուք ձեր բյուջեն եք ավելացրել ռազմականի